Բարև սիրելի հայրենակիցներ, այսօր չորեքշաբթի է, այսինքն մեր հոգևոր եթերի օրն է, ես չգիտեմ դուք ոնց, բայց ես շատ ուրախ եմ, որ այսօր հենց այդ օրն է, ու ես այսօր ձեզ հետ եմ։ Այսօրվա թեման ճիշտն ասած չի պլանավորել, ու կիրակի օրվա եթերից հետո տենց մեջ ծնվեց, որ պետք է ես անեմ այս եթերը։ Ինչի համար ծնվեց։ Ուրեմն անցած կիրակի, երբ որ մենք խոսում ենք, ուրեմն չեմ հիշում ինչի մասին ենք խոսում, թեման, բայց այնտեղ շոշափվեց Աստծո անունը, եւ այնտեղ իմ կոմենտ անողներից մեկը, այսինքն իմ հետևորդներից մեկը կատաղած, սենց բորբոքված, ուրեմն սկրինշոթեր էր տեղադրում ու հարձակվում էր Աստծո անունի վրա։ Երևի շատերդ նկատած կլնեք այդ կոմենտը, կարդացած կլնեք այդ սկրինշոթերը, ասեմ ավելին ես այն չեմ ջնջել, ես թողել եմ, որ բոլորդ գնաք, կարդաք ու հասկանաք, թե ինչքան խավարի մեջ են շատ մարդիկ, որ այսօր քրիստոնյա են ներկայանում։ Եվ ցավալին է, որ բղծեցին Աստծո անունը այդ կոմենտներով։ Ես իրոք ֆիզիկապես ցավ ապրեցի, կարդալով այդ կոմենտները։ Ու դրա համար անպատասխան չեմ կարող թողել դա, քանի որ դա կարող է գայթակղություն լինել շատերիդ մոտ եւ հարցերի առաջ բերել, որի պատասխանը կարող է չգտնեք։ Ես չեմ ասում, որ ես ունեմ բոլոր հարցերի պատասխանները, բայց կան բաներ, որ ես գոնե հոգով զգում եմ եւ առաջնորդվում եմ Սուրբ Հոգով եւ այն ինչ որ արվեց այդ սկրինշոթերով հոգեվոր աշխարհում շատ մեծ ուրեմն վիրավորանքեր Աստծո անունի հանդեպ։ Եվ ինչ էր, ուրեմն այս սկրինշոթերը քաշել եմ իմ iPad-ի մեջ, սրանք են այդ 3 սկրինշոթերը, որ տեղադրվել են։ Եկեք հիմա կարդանք, Ծառոկյաններ տեսակ։ Ուրեմն այդ սկրինշոթերից մեկի մեջ, ուրեմն ասվում է, ուրեմն ինչքան հասկացա, ինչ որ մի հատ սայթ կա, որ կոչվում է Հենարան AM, ու այդ տղա էր աղջիկ, ես չեմ անում fake account էր ինքը, ընդեղ ուրեմն ինքը, ես հիմա բառացի եմ ասելու ինչ որ ինքը արել, որ դուք հասկանաք մարդու տգետ, հոգեպես տգետ եղող վիճակը եւ միաժամանակ իրան հզոր քրիստոնյայի տեղ դրած հարձակումը մենք էլ սխալ քրիստոնյաներ ենք այդ վիճակը, որ դուք հասկանաք ինչ մարդիկ են այսօր հենց կատաղի այդ ձևով պայքարում։ Ուրեմն այնտեղ ինքը գրում էր, որ մենք անարգում ենք առաքելական եկեղեցին, գրել էր, որ մենք չենք կարող այդպես աղոթել, ես դրա մասին եմ անդրադառնալու այսօր, որ մենք պղծում ենք, ես հարց տվեցի, իսկ ինչպես եմ պղծում կոնկրետ հայ առաքելական եկեղեցին։ Մի հատ ինձ պատասխանեք, կոնկրետ ինչ ձևով եմ ես ոչնչացնում, ես էլ այդքան ուժ ունեմ, շնորհակալություն այդքան մեծ արժեք բան, իշխանություն բան, զորություն ինձ տալու համար, բայց բան եմ անում, ոչնչացնում հայկական առաքելական եկեղեցին, եւ այլն, այսպեսի ապուշություններ, հարցերից իհարկե ոչ մի պատասխան, մենակ լսում եմ, որ էլի sense մի լավաշ ինֆորմացիա, որ ես ոնց եմ ոչնչացնում եւ այլն, բայց կոնկրետ ինչ ոնց եմ անում, որ ես կարողանամ պատասխանեմ ու ասեմ հիմնավոր ենք Աստվածաշնչով, բնականաբար ես ոչ մի բան չլսեցի։ Եվ սկրինշոթերը հետո տեղադրեց ու այս սկրինշոթերով ես իրան բլոկ արեցի։ Ես չեմ կարող այդ սրբապղծությունը, այդ մարդու տգետ վիճակը թողեմ իմ էջի վրա։ Եվ ժամանակ էլ չունեմ նստեմ իր դաստիարակությամբ զբաղվեմ։ Ինքը ասում էր առաքելական եկեղեցու հետևորդ եմ, թող իրանց հետևորդերով զբաղվի առաքելական եկեղեցին։ Հուսով եմ, որ կզբաղվի, գիտություն կտամ, որ սենց տեղեջ գոնե իրանց չխայտարակեն իրանց տգիտությունով։ Ուրեմն այս սկրինշոթի մեջ ասվում է հետևյալը. այս ամենը հաստատող կարևոր մի բան էլ հավելենք։ Սողոմոն իմաստունը, ինչ որ մի ժամանակ չարին հարեց, այսինքն կռապաշտությունով զբաղվեց, ապա ապաշխարեց, ուշադիր եղեք այս պահին, եւ չարի ուժերին գիտեր անուն առանուն, նա իր 6000-յակում, սա գիրք է, որտեվ բաների մեջ ա վերցրած շակերտների, վկայում է, թե դևերի իշխանի անունն է Եհովան։ Պատկերացնում եք, ես որ լսեցի իմ մարմնովը սարսուռ անցավ, որ ես կարդացի, որ սա Աստծո անունի սրբապղծությունն է, այստեղ գրված է։
Եվ իմ ընկերուներից մեկն էլ ասաց, ես 6 անգամ խաղաչակնքվել եմ, որ էսի կարդացել եմ, որտեղ հոգևոր մարդիկ զգում են, թե էսի ինչ մեծ անարգանք է Աստծո հանդեպ։ Այս սկրինշոթը, որ գրվել է։ Ուրեմն ինչ է ասում, ասում է Սողոմոն իմաստուն է, իդեպ Սողոմոն ասում է իրոք կռապաշտությամբ զբաղվել, ինքը եղել ամենաիմաստուն թագավորներից մեկը հրեաների, հետո կառուցել է Երուսաղեմի տաճառ, առաջին տաճառ Աստծո համար, Եհովա Աստծո համար իդեպ, որ նշվում է Աստվածաշնչում հենց անունով, եւ հետո ինքը զբաղվել է կռապաշտությամբ եւ Բահալի համարել, Բահաղ չաստվածի համարել է ինքը կառուցել տաճառներ եւ այլն եւ այլն, ու ամուսնացել է օտարազգի կանանց հետ, ինչը որ հрьяաներին արգելված է եղել, քանի որ նրանք պետք է մաքուր մնային, որ նրանցից ծնվեր Մեսսայան, հա, բանը փրկիչը։ Եվ արգելված է եղել, իսկ ինքը խախտել է շատ օրենքներ Սողոմոն իմաստունը, եւ ուրեմն կռապաշտությամբ զբաղվել, սակայն ոչ մի տեղ չի ասվում, որ նա ապաշխարել է։ Աստվածաշնչի մեջ չկա այդպիսի տեղեկություն։ Ուստի արդեն այս մի փոքրիկ հատված այստեղ, արդեն 3-4 հատ սխալ ունի իր մեջ։ Ու չի կարող ճիշտ ինֆորմացիա լինի, սակայն սա բերվում է որպես առաքելական եկեղեցում պաշտպանող փաստ, որ բա չեք ասի, ու ինչ է ասում, եկեք կարդանք հաջորդիվ, հա, էլ ինչ է ասում։ Այսինքն թե աշխարհի գրեթե բոլոր եկեղեցիներ ասում է 10-րդ դարից սկսած խաբվելով ցավոք սկսեցին դևերի իշխանին չարին անվանել, կանչել որպես Հայր Աստված, բացի հայ առաքելական ավանդապահ եւ Սուրբ եկեղեցուց։ Ուրեմն սաղ աշխարհը Եհովան սխալ գիտի, մենակ առաքելական եկեղեցին ճիշտ գիտի եւ բռնացրել է ուրեմն սուտը։ Իսկ Եհովան պատկերացնում եք, չեմ էլ ուզում կրկնեմ, ինչ է նկարագրվում ստե։ Հետո ինչ է ասում, մեր մեծանուն թարգմանիչները լավագույն գիտելիքներ ունենալով գրաբար թարգմանության մեջ այդ լինել բառը հատկանիշը հստակեցված ճշգրտված է թարգմանել։ Այսինքն Եհովա նշանակում է նա է, այդ առը եկեղեցուն որ գրված է, այդ Եհովայի ուրեմն այդ անունն է, այդ են, նա է։ Ես կարծում եմ այդպես, եւ Իսրայելում էլ իրանց այդ հիմա որ գնաք, Եհովայի անունը գրված է իրանց եկեղեցու այդ հապավուները 4 տառը գրված է եկեղեցու ճակատին։ Հիմա Եհովա նշանակում է նա է, հավիտենական է, այսինքն նա երբեք անցյալ ապագա չէ, նա է, ներկա է եւ հավիտենական է, դա է նշանակում Եհովան։ Ուրեմն ասում աստեղ ուշադիր եղեք, հрьяաները եւս Եհովա բառը կարդալիս մեծ վտանգ ու չար բան են նախանձում։ Ուշադիր, այսինքն ինքը ասում է թե ինքը ինչ հա կարծում, ինչի հрьяաները այդ անունը չեն տալի, բայց սա մատուցում է որպես առաքելական եկեղեցու ճշմարտություն։ Ուշադիր եղեք, այս հեղինակը Եվ ասում հրեան բառը կատուկե Սուրբ գրոց բառարանում Երևան 1992 թվականի տպագրություն Ապոլոն կարդում ենք հրեաները այս բառանունը բերան չէին առնում եւ Սուրբ գրվածներում հանդիպում էին փոխանակ այս բառը թարգմանում կարդում էին Ադոնայ, որ նշանակում է Տեր, եւ Էլոհիմ, որ նշանակում է Աստված։ Այսինքն այսօր մեր եկեղեցում մեր Աստվածաշնչի մեջ որ Տեր ու Աստված բառերը կարդում ենք, դա հենց Ադոնայ եւ Էլոհիմ բառերն են թարգմանված, հա։ Իսկ այդ բառերը եկել են փոխարինելու Եհովա բառը, որտեվ հрьяաները չեն ուզեցել այդ անունը ասեն, ինչի համար չեն ուզեցել, իրականում հрьяաները հասկացել են այդ բառի նշանակությունը, այդ անունի զորությունը Եվ այո շատերը նրանցից վախով են արտաբերել այդ անունը, ինչու, որտեվ նրանք օրենքի տակ են եղել, եւ Աստված ասել է, որ իմ անունը զուր տեղը բերանը ձեր չառնեք, ես գդատեմ դրա համար, նրանք շատ լավ են իմացել, հрьяաների 5 տական մեջ դեպքեր կա, երբ որ Աստված նրանց ընտանիքներ է պատժել, տարբեր պատճառներով, հողը բացվել է, նրանք կենթանի թաղվել են եւ այլ, հрьяաները իրենց աչքով տեսել են Աստծո զորությունը եւ հետեւաբար նրանք վախով են արտասանել այս բառը, բայց դա չի նշանակում, որ նրանք չար բան են զգացել, դրա համար չեն ասել եւ կամ Եհովան դևերի ուրեմն իշխանի անունն է եւ այլն։ Այսինչ սրբապղծությունը ես չեմ հասկանում եւ սա մատուցվում է որպես ճշմարտություն, հասկանում եք։ Եվ հետո ասում է, ստեղ մի բան էլ էր ասում, հա
Ուրեմն այստեղ մի երկու բան հասկանանք։ Սողոմոնի մաստունի մասին հասկացանք, որ ինքը երբեք չի ապաշխարել։ Այստեղ արդեն սխալ ինֆորմացիա կա։ Այսինքն ոչ թե չի ապաշխարել, մենք չգիտենք ինքը ապաշխարելա թե չէ։ Աստվածաշունչը դրա մասին չի ասում։ Ես նաև չեմ պնդում, որ չի ապաշխարել, որովհետև գրված չի դրա մասին Աստվածաշնչում։ Բայց այստեղ հստակ գրված է, որ նա ապաշխարել է, որտեղից գիտեն, չգիտենք։ Աստվածաշնչի մեջ այդպես ինֆորմացիա չկա։ Հետո այստեղ մի բան էլ ասում, իր 6000-ամյակում, այսինքն այտենց գիրք կա, որ Սողոմոնը գրել է, որի մեջ գրել է դևերի իշխանի անունը Եհովա է, այսինքն ոչ աստվածաշնչյան գիտություն է սա, ինչ որ կողմնակի, ինչ որ մեջբերում է արվում, ու ցույց տամ ձեզ, հա, ոնց է գրված, որ դուք տեսնեք, ինձ չեմ ասում, նայեք, ստե 6000-ամյակա ինչ որ գրած, մի րոպե տեսնեմ ուրա, հես այստեղ։ Եվ ուրեմն այս գիրքը ես նույնիսկ չգիտեմ սա ինչ գիրք է։ Ես գաղափար անգամ չունեմ, սա ինչ գրքից է այս մեջբերումը արվել։ Իսկ այն, որ Եհովայի անունը 13-րդ դարից տեղ ասում է, որ բերել են ու մցրել են Աստվածաշնչի մեջ, ուրեմն երբ որ հրեաները վախեցել են Եհովա անունը տան փոխարինել են այլ անուններով, 16-րդ դար, 13-րդ դարում հայտնաբերվում է, ուրեմն մի հնագույն պեղում, եկեք էտե ցույց տամ, նայեք, ես պատրաստված եմ, որտեղ ես ուսումնասիրում եմ այդպես բաներ, եսի այն գիրքն է, որի մեջից ես հնեաբանական ձեզ փաստեր էի ցույց տալի, հիշում եք աստվածաշնչյան ճշմարտության մասին, եւ ահա այդտեղ, ուրեմն հայտնաբերվել է այսպիսի մի գտածո, հիմա ասեմ կոնկրետ ինչ գտածո է, սա կոչվում է բանը, հելիոգրաֆիկ, ուրեմն ինչ որ գրություն է, որը փարավոնի ամենտաֆոտ ուրեմն բաննա ամենհաթոփ 3 փարավոնի դամբարանում է գտվել 1390-1352 թվականներին մեր Քրիստոսի ծնունդից հետո, որտեղ գրվել է Shashu land of Yahweh, այսինքն Սասու կամ հայերեն չեմ կամ թարգմանեմ էտի Եհովայի հողը, այսինքն Եհովայի անունը գտել են իրանք, երբ որ գտել են ու հասկացել են, որ այդ տառերը նշանակում է Եհովա, քանի որ ժամանակ մենակ բաղաձայներով են գրել, ձայնավորները չի եղել, բանի արտաբերումի համար կա տարբեր կարծիքներ, Եհովայա, Յահվեյա, ասենց ինչ որ արտասանություններ տարբերություն կա, բայց որ դա Աստծո անունն է, դրանում կասկած չկա։ Okay։ Հիմա հասկանանք, ով էր Սողոմոնը, ասացինք, Սողոմոնը կռապաշտության տարբեր ուրեմն բաներ էր կառուցել, եւ կռապաշտության մեջ առնչություն ունեցող անձնավորություններ, բացի դրանից այլ տեղեր, եթե այլ մեջբերումներ են անում, պետք է նաեւ ասեն, իրանց մեջբերող անձը ինչքան, ասենք, վստահելի աղբյուրը, հա, իրանց մեջ բերած անձը, իրանց մեջ բերած անձի մասին, Սողոմոնի մասին, այլ գրություններում գրված է, որ նա եղել է կախարդ իր կյանքի վերջին տարիներին, զբաղվել է գուշակություններով իր կյանքի վերջին տարիներին, այլ աստվածաշնչի մեջ չի գրում, այլ տարբեր աղբյուրների մեջ է գրվում, ուրիշ գրքերի մեջ, ուրիշ պատմաբանների մեջ հայտնի է եղել նա այդպեսին, մենք գիտենք վերջում իր կյանքի ինքը զբաղվել է կռապաշտությամբ, հնարավոր է նաև եւ կռապաշտության մեջ մտել է գուշակությունները, տարբեր տեսակի ծիսակատարությունները, բնականաբար ինքը պետքա որ դա էլ արած լինի։ Իմ համար դա շոկային չի լինի, չնայած էլի չեմ պնդում, որ դա ճշմարտություն է, որտեղ ես հարավատում եմ մենակ Աստվածաշնչին, իսկ Աստվածաշնչում դա չի նշվում, որ նա դրանով զբաղվել է։ Դա մեկ։ Եվ երկրորդ հայտնաբերվել են թալիսմաններ Սողոմոնի նկարով, այսինքն նույնիսկ թալիսման է եղել Եվ ես այդպիսի աղբյուրին, որը զբաղվել է կռապաշտությամբ, եթե նույնիսկ ասել է տենց բան, որ ես չգիտեմ որտեղ է նույնիսկ ասել, ինձ համար համենայն դեպս վստահելի աղբյուր չի, քանի որ այդ մարդը արդեն կյանքի վերջին տարիներին շեղվել է ճանապարհից։ Էսի իրանց մեջ բերած աղբյուրի վալիդության մասին, հա, վստահության մասին։ Հիմա շարունակենք, տենանք էլ ինչ ասում ստեղ, ուրեմն շարունակում այդ հոդվածը, որ բերել են, հիմա կասենք որտեղից են բերել, էտել ենք հեսա նայելու, ուրեմն ասում է, հոգևոր գիտության մեջ ըստ Հովհաննես Ավետարանչի պատկանոն գաղտնիքների գրքի, թե սա ինչ գիրք է, ես էլի գաղափար չունեմ, եթե ինչ որ մեկը գիտի ինձ ասեք, Հովհաննես Ավետարանչի գրել է, Հովհաննեսի ավետարանը, Հովհաննեսի 2 թղթերը եւ հայտնություն գիրքը։ Ուրիշ բան Հովհաննես ավետարանչը չի գրել։ Ես չգիտեմ այս ինչ գաղտնիքներ գրքի մասին է։ Ունայք ինչ հայբրդ է այդ գրքի մեջ ասում։ Սումա Կայեն անունը նույնացվում է Եհովայի հետ, պատկերացնում եք, սա սրբապետության երկրորդ էտապն է։ Ուշադիր լսեք։ Գրքում Հիսուս Քրիստոսին հայտնում է, որ Աստված անուն չունի, քանի որ մեկը
չկա նրան հավասար եւ նրա անունով կոչի նաեւ թե Եհովեն այսինքն Եհովան սատանայի որդու անունն է եւ որ սատանորդին Յահվեն եղբայրասպան է սպանեց իր եղբորը ինչպես Կայենը Աբելին որ կային եղբայրասպանությունը նույն Եհովայի եղբայրասպանության մասին է դա չեմ կարող կարդամ նույնիսկ սա եւ բնականաբար եւ մարդ արածների մեջ ամոթալի է երբ մեկն իր հոր անունով կանչի դիմի ապա որքան առավել եւս անպատշաճություն է հայր Աստծուն անունով դիմել որն էլի վերջո պարզում է սատանայի որդու անունը դուք պատկերացնում եք թե սա ինչ հա գրված սա ինչ սրբապղծություն աստեղ ու մեջ բերում են ինչ որ աղբյուրներ որ Աստվածաշնչի հետ ընդհանրապես կապ չունի ինչ որ գրքեր որի մասին ես նույնիսկ չեմ լսել այս սա սրբապղծություն է Ուզում ենք իմանալ որն է սրբապղծությունը, այ հենց կոնկրետ սա սրբապղծությունն է։ Եվ ավելի սրբապղծություն է սա ներկայացնել որպես հայ առաքելական եկեղեցու կողմից, հա, որ իրանց հետևորդներն էլ սա ընդունելով բերեն կոմենտների մեջ գրեն ու ասեն միակ եկեղեցին, մեր առաքելական ճիշտ եկեղեցին է ու տեսեք ինչվեր է այնտեղ ասում Եհովա անունի համար։ Սա ինչ բան է։ Աստծո մասին պայքարողներ բայել եք, ես սրբապղծության դեմ պայքարեք։ Էսի անտիսեմետիկ էս բաններից է, բաներից է այդ ինչ են ասում, հայացքներից է գալիս էս ամենը։ Հրյաներին ատելու հայացքից, եւ քանի որ Եհովան իրանց Աստվածն է, չնայած մեր Աստվածն է իրանց համար իրանց Աստվածն է, իրանք ամեն ինչի գնում են նույնիսկ այսպեսի սրբապղծության, սա անընդունելի է։ Անընդունելի է։ Ես իրոք դառնացած եմ էսի տեսնելով։ Եվ ցավ եմ ապրել, ֆիզիկապես ցավ եմ ապրել, սա կարդացով։ Եվ սերնդեսերուն մեծ իմաստուներն ասում է, հզորագույն սրբերը մեզ խրատել են, որ չգայթակղվեք չարի անունը տալ, եւ Եհովան իբրև թե չարի անունն է, քանի որ իր անունը լսելով չարն իր տխրվածության վնասները բերում։ Չգիտեմ։ Հիմա մի բան եմ ուզում ձեզ ցույց տամ, ես գնացի այդ հենարան EM-ը, մտածելով, որ սա երևի առաքելական եկեղեցում պատկանող ինչ որ մի վեբսայթ է։ Եվ փորձեցի հասկանամ, որտեղից է այս ինֆորմացիան գալիս, ով է սրա հեղինակը։ Եվ պատկերացնում եք, ես գնացի եւ հենարան EM-ը բացելիս, անմիջապես տեսնում ենք Սերժ Սարգսյանի նկարը, այնտեղ էլ նկարներ ենք տենում, ինչքան հակա մարդ կա, տեսնում ենք իրանց նկարները։ Եկեք հիմա գնանք մի րոպե, ահա Եսայանի նկարը, Աշոտյանի նկարը, նայում եք, սա հակա հեղափոխական սայթ է, նույնիսկ, մի քիչ էլ որ իշտում ենք, ավելի խայտառակ նկարներ ենք տեսնում, դաժե Լուկաշենկոյի նկարը այստեղ կա, նայեք, պղծված ինչ-որ մի հատ են սայթ, ու ունի ինչ-որ հոգևոր մի հատ ստեղ բան, մասնաբաժին, ու իբր թե այդ հոգևոր մասնաբաժնը գրած։ Իդեպ տակն էլ գրված է, որ սա ընդամենը մամուլի ակումբ է, այսինքն ով ուզենա ստե կարա գրի կամ հրապարակի, ով ուզենա, տեղից ով հելնի։ Եվ տակն էլ գրված է, որ այս սայթը պատասխանատվություն չի կրում գովազների եւ բանի հոդվածների բովանդակության համար։ Եվ սա բերել են հրամցրել են իմեջում, որպես տեսակետ, որ առաքելական եկեղեցու կողմից է։ Ես նույնիսկ չկարծի այդ հոդվածը գտնեմ, որ գտնեմ գոնե հեղինակը ով է։ Շատ հետաքրքիր կլիներ իմ համար պարզել հեղինակին։ Հետաքրքիր կլիներ։ Ժամանակ չունեմ պրոստը, բայց եկեք անդրադառնանք մի երկու բանի։ Քանի որ ստե հիշվեց Աստծո անունը, ես ձեզ ցույց տվեցի այդ հելոգրաֆիկը, որ գտել է, որտեղ գրված է Աստծո անունը, մի հատ է ցույց տամ ձեզ այդ նկարը։ Ահա։ Այստեղ, այս նկարը, հելոգրաֆիկ գրված է, որտեղ գրված է բանը Շասու Land of Yahweh, այսինքն Շասու Եհովայի հողը։ Այսինքն դրենք մի կողմ։ Հիմա հասկանանք դրա մասին ինչ է ասում Աստվածաշունչը։ Ուրեմն կա երկու տեսակի Աստվածաշունչ։ Ահա։ Երկուսն էլ ունեմ։ Սա եբրայերեն եւ հունարեն թարգմանությունն է, սա արևելահայերեն թարգմանությունն է։ Հիմա մենք կնայենք տարբերությունը եւ տեսնենք որտեղից է գալիս այս շփոթությունը անունների հետ կապված։
Իդեպ ամենաճիշտ թարգմանությունը դա եբրայների եւ հունարենի թարգմանությունն է, որ դարեր շարունակ այս թարգմանությամբ է եղել մեր աստվածաշնչերը։ Իդեպ այս նույն աստվածաշնչից է թարգմանվել նաեւ ամերիկյան աստվածաշունչը, որ ես ավելի մատչելի ու հասկանալի եմ գտնում, քան մեր արևելահայերենը։ Ու քանի անգամ իմ եթերներում ցույց եմ տվել տարբերությունը ոչ որ անհասկանալի բան է գրված, բայց հունարեն եւ եբրայերեն թարգմանության մեջ շատ հասկանալի է գրած, ինչպես նաեւ անգլերեն աստվածաշնչի մեջ։ Ահա։ Հիմա հասկանանք, որտեղ է ասում Եհովայի անունը եւ ինչու այն չկա արևելյան աստվածաշնչի, արևելյան թարգմանության աստվածաշնչի մեջ։ Սկզբից ցույց տամ, okay, որ դուք իմանաք, որ սա ինձանից չեն վերցրել։ Սա աստվածաշունչ է, գնվել է եկեղեցու Էջմիածնի եկեղեցու կողմից, երբ որ Հայաստան էի գնացել։ Ուրեմն կարդում ենք Աստվածաշունչ, հին ու նոր կտակարաններ, արևելահայերեն թարգմանություն, 2016 թվական, Մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Ահա։ Սա ուրիշ աստվածաշունչ չի։ Սա Էջմիածնի, Մայրաթոր Էջմիածնի աստվածաշունչն է։ Սա գնել եմ տարիներ առաջ, էլի Հայաստանում, երբ որ Հայաստանում էի հələ, այն ժամանակ։ Ուրեմն կարդում ենք Ավետան կներեք մի քիչ ճղված է էջը, չգիտեմ ինչ ա եղել, երևի երեխեքս են ճղել, հին ու նոր կտակարաններ, եբրայերեն եւ հունարեն թարգմանություն, ուրեմն Ավետարան Հայաստանի աստվածաշնչային ընկերություն, որ էլի պատկանում է եկեղեցուն եւ 2001 թվականի հրատարակությունն է։ Հասկացանք գրքերը։ Հիմա եկեք հասկանանք որտեղից է սկսել այս ուրեմն շփոթմունքը։ Ծննդոց Աստծո անունը հայտնի է եղել նույնիսկ ծննդոցի ժամանակ։ Ծննդոցում, այսինքն տարիներ առաջ Ադամի, Եվայի եւ այլն ժամանակ իմացել են որ Աստծո անունը Եհովա է, բայց չեն իմացել նրա անունի զորությունը։ Նրա անունի զորությունը սկսեցին իմանալ Աբրահամի ժամանակվանից, երբ որ Աբրահամը բացահայտեց դեր համար, տեսնելով Սոդոմ Գոմորի կործանումը, թե ինչպես 90 տարեկան իր կինը կարող է հեղիանալ եւ տղա ունենալ, եւ այլն, եւ ինքը հասկացավ Աստծո խոսքի զորությունը։ Եվ նա տեսնում էր Աստծուն, խոսում էր նրա հետ, ինչպես նաև նրա մոտ եկան հրեշտակներ մի քանի անգամ, ինչպես գիտեք, եւ Աստված խոսեց նրա հետ ձայնով։ Այսինքն Աբրահամը գիտեր Աստծուն, նրա զորությունը, եւ նա այնտեղից սկսեց հասկանալ Աստծո անունի զորությունը եւ փոխանցել դա իր սերունդներին, որ անցավ հрьяաներին։ Ահա, բայց ծննդոցի ժամանակ չեն իմացել Աստծո անունի զորությունը։ Բայց ծննդոցում արդեն հիշատակվում է նրա անունը։ Որտեղ ենք կարդում։ Ուրեմն ծննդոց Ուրեմն, ահա, 4-ի մեկի մեջ ասում է Ադամը պարկեց իր կնոջ Եվայի հետ եւ հղիացավ, ծնեց Կայենին ու ասաց. «Մարդ ծնեցի Աստծո զորությամբ»։ Էսի կարդում ենք արևելահայերեն աստվածաշնչի մեջ։ Իսկ ինչ է ասում այդ նույն տողը եբրայերեն թարգմանությունը։ Նա դա տեսնենք։ Եվ Ադամը գիտավ իր կինը Եվան, եւ նա հղացավ եւ ծնեց Կայենը եւ ասեց. «Մարդ ստացա Եհովայով»։ Փաստորեն Եհովան թարգմանել են Աստված բառով, այս նույն թարգմանության մեջ։ Հիմա էլ որտեղ ենք դա տեսնում։ Ծննդոց, այսի որ գլուխն է, մի րոպե հեսա ասեմ։ Ստե ԺԲ սենց է գրված, ես չեմ կարողանում իմանալ, ահա։ Ահա, 15-ի 7-րդի մեջ գրված է։ Աստված ասաց նրան. «Ես եմ քո Տեր Աստվածը, որ քեզ դուրս հանեցի քաղկեդոցոց երկրից, որպեսզի այս երկիրը քեզ տան որպես ժառանգություն»։ Սա արևելահայերեն թարգմանության մեջ է գրած։ Արևմտահայերենի մեջ ինչ է գրած։ Եվ ասաց նրան. «Ես եմ Եհովան, որ քեզ քաղկեդոցուց ուր քաղաքիցը հանեցի, այս երկիրը քեզ տալու համար»։ Տեսնում եք, Եհովայի անունը փոխարինվել է Աստված անուններով։ Դրա համար մեզանից շատերը չգիտեն, որ իր անունը Եհովա է։ Եվ սա ընդամենը մեր նույն եկեղեցու կողմից հրատարակության մեջ, նույն հայերեն աստվածաշնչի մեջ ընդամենը 10 տարվա, 15 տարվա տարբերությամբ։ Դուք պատկերացնում եք տարիների ընթացքում սերունդների մեջ, քանի անգամ են Աստծո անունը հանե ու դրե։ Բայց որ նրա անունը Եհովա է եւ դրա մասին հնեաբանական, ուրեմն այս գտանցուներն են հաստատում, շատ են, ես մեկը ձեզ ցույց տվեցի, շատ են, ես դրանց մասին էլի եմ խոսել, այնպես որ եկեք մի հատ հիմա հասկանանք։ Так,
Թարգմանության մասին։ Ուրեմն մենք գիտենք, որ Եհովա նշանակում է նա է, okay, այսինքն հավիտենականությունը։ Աստված նշանակում է ուրեմն Էլոհիմ եւ Ադոնայ նշանակում է Տեր։ Ինչ բառերով որ թարգմանել են հրեաները եւ ինչ բառերից հետո թարգմանել են հայերը, դրա համար էլ Տեր ու Աստված են թարգմանել։ Սակայն սրանք ընդամենը տիտղոսներ են։ Բայց անունը եւ ընդհանրապես անունները չեն թարգմանում։ Անունները ունեն իմաստ, բայց չեն թարգմանում։ Օրինակ, եթե ինչ-որ մեկի անունը Համբարձում է, մենք գիտենք Համբարձում ինչ է նշանակում, չէ՞, Համբարձվել երկինք, Համբարձում բառը իմաստ ունի, սակայն դա անուն է։ Այդ մարդու անունը Համբարձում է։ Ունի իմաստ, բայց իր անունը Համբարձում է։ Հիմա եթե Համբարձումը գա Ամերիկա, Պարզ չի, որ իրան չեն ասելու resurrection արիստե, որտեվ Համբարձում բառը անգլերեն թարգմանում է resurrection։ Իրան ասելու են Համբարձում, come here։ Համբարձում արիստե, չեն, որտեվ անունը չեն թարգմանում։ Անունը։ Կամ մի հատ սենց հետաքրքիր երեք որ խոսում ենք աղջիկներով, որտեվ ես սենց բաները մեկ-մեկ որ տանեմ քննարկման մեր աղջիկների հետ այդ մեր աղոթքի խմբում Շատ հաճախ այս պրոֆեսորների գրած sense բաները մեծ ուրախություն է պատճառում, ճիշտն ասած, մենք բավականին հետաքրքիր նախ զարմանում ենք գիտելիք չունեցողների վրա եւ հետո էլ մի քիչ էլ ուրախանում ենք էլ իրանց գրածների վրա։ Ուրեմն այս խոսակցությունը որ բացվեց մի հատ ընկերուհին մի հատ դեպք պատմեց, ասում է ուրեմն 3 ընկեր ռուս աղջիկներին են ուզում բանանեն, ծանոթանան, կպցնեն, в общем։ Դե ծանոթանում են, մեկի անունը Արշալույս է լինում, մյուսինը Հովանես։ Այսա ռուս աղջիկը հարցնում, ասում է, իսկ ինչ է նշանակում քո անունը, Արշալույսին է հարցնում, ասում է, ну как тебе сказать, ասում է, рано утром 6 часов։ Թարգմանում է իր անունը, рано утром 6 часов, Արշալույսն է թարգմանում։ Հետո այն մյուսն ասում է, Բաքու անունը ինչ է, անունը Հովանես է լինում։ Ասում է, ну как тебе сказать, ասում է, վենտիլյատոր, Հով Հանեսը, չէ Հովանես, այսինքն վենտիլյատոր։ Այսինքն ստացվում է ինչ, ստացվում է անեկդոտ։ Այսինքն անունները չեն թարգմանում, անունը կարա ունենա իմաստ, բայց չեն թարգմանվում։ Եվ հիմա այստեղ էլ Աստծո անունները եւ հիմնականում այդ անունները բառերը ստեղծվել են այդ ժամանակ այդ երևույթը նկարագրելու, Աստծո անունները շատ են, որ նկարագրված են Աստվածաշնչի մեջ։ Օրինակ Եհովա, օրինակ Եհովա Շալոմ, խաղաղության Աստված, Եհովա Ռաֆա, բժշկող Աստված, Էլոհիմ, որ նշանակում է ուրեմն Տեր, այսինքն բան Աստված, Ադոնայ, որ նշանակում է Տեր, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ես այդ անունների մասին խոսացել եմ, նշանակությունները, բայց դրանք անուններ են եւ դրանք չպետք է փոխարինվեն Աստվածաշնչերի մեջ, որպեսզի չլինեն այսպիսի շփոթմունքներ։ Okay։ Հիմա Սաղմոս 68-ի մեջ ես էլի կարդալու եմ եբրայերենից, ստեղից եմ կարդալու, եբրայերեն թարգմանությունից, ուրեմն ելից 15, 2-3-ի մեջ գրված է, Եհովան իմ զորությունն է և իմ գովությունն է, և իմ փրկությունը եղավ, այսի մեր եբրայերեն թարգմանությունն է, հունարեն եբրայերեն, Նա իմ Աստվածն է և ես կփառավորեմ նրան, նա իմ հոր Աստվածն է և ես կբարձրացնեմ նրան, Եհովան հզոր պատերազմող է, նրա անունը Եհովա է։ Ուզում եմ որ տեսնեք, Եհովան բոլորը մեծատառերով է գրած, նայեք։ Նրա անունը Եհովա է ու մեծատառերով է գրած, եթե տեսնում եք հեսա։ Այս էլ հասկացանք։ Իսկ նույն բանը դեղ Աստված է թարգմանված, էլ դրա համար չեմ ուզում կարդամ։ Եվ ուրեմն Ելից 27-ի մեջ էլ ասում է, քո Եհովա Աստծո անունը դատարկ տեղը չհիշես, որովհետև Եհովան իր անունը դատարկ տեղը հիշացողին անպատիժ չի թողի։ Ես հեսա սրա մասին խոսալու եմ, որ ես որտեղ է, այսինքն հիմա ասեմ, ինչ է նշանակում Աստծո անունը դատարկ տեղը տալ։ Էդ էլ իմիջիալոց կոմենտ էին գրել, հենց այն օրվա եթերի մեջ, եւ ինչ էին գրել, ասում են հերիք չի դուք ուրեմն Աստծո անունը տակ։ Մեկն էլ ջղայնացել էր, որ Աստծո անունը տալիս ենք։ Չէ որ ինքը ասել է Աստծո անունը բանջան չտակ։
Գայք, դատարկ տեղը տալ ինչ է նշանակում, եկեք մի հատ հասկանանք դա ինչ է նշանակում։ Երբ որ դատարկ տեղն են տալի Աստծո անունը, այսինքն ճիշտ արտացա մեջ որ իմաստ չունի։ Օրինակ, oh my god։ Չէ, անգլացիք ասում են, որ իմաստ չունի։ Մի բան զարմանում են, ասում են oh my god։ Վախենում են, ասում են oh my god։ Մեկ-մեկ ես էլ եմ արդեն եղել, դրա մեջ մեկ-մեկ փոխում ասում եմ oh my gosh, փոխել էի, oh my goodness, կամ տենց եմ մեկ-մեկ ասում, բայց մեկ-մեկ ստացվում oh my god եմ ասում։ Դա սխալ է, okay, դա սխալ է, ճիշտ չի։ Երբ որ հայհոյանքի մեջ են Աստծո անունը տալի, մենք հայերենով նույնիսկ ունենք հայերենը լի միջալոց այդ Աստվածին բառ ունեն Աստվածին, ինչ որ լինում է, մենք բայց Աստվածին, որ դատարկ տեղը Աստծո անունը տալն է կամ անունը կոնկրետ տալը, հա, Եհովան օրինակ, հենց թեկուզ այս կոնտեքստում այս սկրինշոթի մեջ սա դատարկ տեղը չար նպատակով Աստծո անունը տալ էր նշանակում։ Հայհոյանքի մեջ մենք Տեր բառով մի հատ հայհոյանք ունենք, որ ահա որ շատ են հայ տղամարդիկ տալիս իրանց կանանց եւ դա Աստծուն հայհոյել է, որովհետեւ դա նրա անունն է, Տեր Ադոնայ նրա անունն է։ Հետո չի ուզում ասել, բայց պետք է ասեմ, սեռական մերձեցման ժամանակ են տալիս Աստծո անունը։ Այդ oh my god բառը, էդ էլ ասեմ, զզվելի իրավիճակ ու շատ անպատե տեղում տված Աստծո անունը, կամ չար նպատակներով, օրինակ ինչպես օրինակ էս ինչ են ասում, սկրինշոթի մեջ, որ չար նպատակով բերել էին Աստծո անունը խառնել էին եւ չար նպատակով օգտագործել էին, սա չար նպատակով, կամ անեծքի մեջ, երբ որ Աստծո անունը տալիս են։ Այս պարագաներում է, որ Աստծո անունը չպետք է տաս, բայց Աստծո անունը միշտ պիտի տաս, երբ որ նրա բարի գործերի մասին խոսում ես, նրա խոսքերի մասին խոսում ես, Աստվածաշունչը քարոզում ես կամ կարդում ես, որտեղ նրա անունը բազմիցս հիշատակվում է։ Այսինքն, եկեք հասկանանք ինչ է նշանակում Աստծո անունը տալ կամ չտալ, կամ զուր տեղը տալ։ Էս էլ մենք պետք է հասկանանք։ Так, Սաղմոս 68-ի մեջ 3-ից 6-ը ինչ է ասում։ Ասում է. բայց արթերները պիտի ուրախանան եւ ցնծան Աստծո առաջին եւ զվարճանան ուրախությունով։ Երգեցեք Աստծուն, սաղմող ասացեք նրա անունին։ Ճանապարհ պատրաստեցեք անապատի միջովը հեծած եկողին, Յահե դրա անունը։ Յա, էսի պետք է այսպես բացատրեմ ձեզ, ինչ է նշանակում յա։ Եվ ցնծացեք նրա առաջին։ Յա, Յահվեի, Եհովայի կրճատ տեսակն է։ Ուրեմն հին ժամանակներում նրա անունը կրճատել են օգտագործել։ Նույնիսկ այդ գտածոների մեջ Եհովա բառի առաջին երկու տառնել են քթե, որ կարճ տեսակն է եղել իր անունին։ Եվ տեսակետ կա, որ ալելույա Յահ բառը վերջի հենց այս Յահ, Յահվե, Եհովա անունից է։ Ուրեմն ինչ է ասում։ Ճանապարհ պատրաստեցեք անապատի միջովը հեծած եկողին, Յահե նրա անունը եւ ցնծացեք նրա առաջին։ Որբերի հայր եւ որբևայրիների դատավոր է Աստված իր սրբության տեղումը։ Աստված մինակների բնակեցնում է տան մեջ, գերիներին հանում է հաջողության մեջ, բայց ապստամբնացվածներին բնակեցնում է չոր տեղում։ Ահա։ Էլի տեսանք Աստծո անունը նշված, ու եբրայերենով տեսանք, որ նշված։ Այնտեղ նաև կամենտ կարդացի, որտեղ ես ասում եմ, որ աղոթեք Աստծուն, սենց աղոթեք, այս մոտավորապես այս հաջորդականությամբ, հա, Աստծուն սենց ասեք, Հիսուսի անունով դիմեք, փառաբանեք նրան, շնորհակալ եղեք, հետո ձեր խնդրածները ասեք ու սենց ասեք եւ այլն, այնտեղ գրել էին, որ դու չես կարող քո բառերով աղոթել։ Դու պիտի աղոթք անես, այնպես ինչպես գրված է։ Իսկ ինչպես է գրված։ Եկեք դա էլ հասկանանք։ Ուրեմն, երբ որ աշակերտները հարցնում են Հիսուսին ու ասում են մեզ աղոթել սովորեցրու, Հիսուսը այսպիսի մի բան է ասում։ Այսի կարդում եմ արևելահայերենից արդեն, որ մի քիչ ավելի հեշտ է հասկանալը, գրաբարով չէ։ Այլ դու երբ աղոթես, ասում եմ, մտիր քո սենյակը, փակիր քո դռները եւ ծածուկ աղոթիր քո հորը եւ քո հայրը, որ տեսնում է ինչ որ ծածուկ է, կհատուցանի քեզ հայտնապես։ Այսինքն քո աղոթքը պիտի լինի շատ անձնական եւ Աստծո հետ, էս է ասում։
Ոչ թող չլինի ձևավոր, թող չլինի, ասենց ինձ մեկ-մեկ ասում են ինչի դու չես վիդեոներից առաջ կամ հետո աղոթում։ Իսկ ով ասեց, որ չեմ աղոթում։ Ես վիդեոն սկսելուց առաջ եմ աղոթում, հետո եմ աղոթում, որ այս խոսքերը տեղ հասնեն մարդկանց սրտերի մեջ։ Սակայն ես դա չեմ անում բոլորի ներկայությամբ, որովհետև ես գտնում եմ, որ աղոթքը շատ անձնական է Աստծո հետ, ինչպես այստեղ ասում է Հիսուսը։ Եվ ասում է, աղոթք անելի շատախոս մի լինի, եբրայերենի մեջ ասում է դատարկ խոսքեր մի շռայլի, իսկ ինչա դատարկ խոսքը, դատարկ խոսքը, երբ որ քո սրտից չի բխում, անգիր արած խոսքեր են, սա էլ պատասխան են մարդկանց, որ ասում են, թե աղոթելուց պիտի ասեսը նենց ոնց որ ասենք եկեղեցիներն են գրքույկներ են տալի փոքրիկ աղոթքներ, բան որ անգիր պիտի անես, տենց պիտի ասես, սակայն դրանք դառնում են դատարկ խոսքեր, քանի որ ձեր սրտից չեն բխում, իսկ այստեղ Հիսուս Քրիստոս ասում է աղոթք անելի շատախոս, եբրայերենի մեջ դատարկ խոսքեր ասում է, մի արեք որովհետև հեթանոսները, որովհետև նրանք կարծում են, թե իրենք շատ խոսքերի պատճառով լսելի կլինեն։ Արդ նրանց չնմանվեք, որովհետև ձեր հայրը գիտի, թե ինչ է ձեզ պետք, նախքան որ դուք նրանց մի բան ուզեք, եւ արդ դուք այսպես աղոթեցեք։ Այսինքն աղոթք ուղղակի կամ կարտահայտել Աստծո մոտ գնալն է, Աստված ձեզանից լավ գիտի, ձեզ ինչ է պետք, կամ ձեզ դա պետք է թե չէ։ Դրա համար պատասխան աղոթքի երբեմն այո է, երբեմն ոչ է, երբեմն էլ ոչ հիմա է։ Դա կախված է նրանից, թե ուրեմն Աստված ինչն է գտնում, որ մեզ պետք է։ Եվ հետո ասում է, տերունական աղոթքը սովորեցնում է։ Եվ արդ դուք այսպես աղոթեցեք. Հայր մեր, որ երկնքում ես։ Այսինքն հորն ենք մենք դիմում աղոթքի մեջ Հիսուս Քրիստոսի անունով, քանի որ Հիսուսն ասել է իմ անունով դիմեցեք եւ կտրվի ձեզ։ Այսինքն այստեղ երբ որ ես ասեցի Հայր մեր Հիսուս Քրիստոսի անունով խնդրում եմ, ես սխալ բան չասեցի, ես ասեցի ինչ որ Աստվածաշնչի մեջ ասում է, չէ որ Հիսուսն ինքն է սովորեցնում, որ պիտի դիմես Հայր մեր եւ հետո ուրիշտեղ էլ ասում է իմ անունով դիմեցեք։ Ահա։ Հայր մեր, որ երկնքում ես։ Սուրբ թող լինի քո անունը։ Տեսնում եք, էլի մենք անունը պիտի մեծարենք, անունը շատ կարևոր է։ Դրա համար մենք պիտի իր անունը սուրբ ասենք։ Ահա։ Քո թագավորությունը թող գա, այսինքն առաջին Աստծո ծրագիրը պիտի լինի, ամեն ինչից առաջ, քո կամքը թող լինի երկրի վրա, ինչպես որ երկնքում է։ Մենք էլի ուզում ենք, որ ինքը կառավարի, մենք ընդունում ենք Աստծո գերակայությունը, իշխանությունը այս աղոթքի միջոցով։ Եվ ների մեզ մեր հանցանքները, այ նոր 4 տողից հետո նոր գալիս է մեր անձնական խնդիրները, չէ՞։ Ու տեսեք, առաջին ապաշխարությունն է գալիս։ Այսինքն կա ինչ որ ձև աղոթելու։ Առաջինը սրբաստում ես Աստծոնը, փառավորում ես նրան, կանչում ես նրա թագավորությունը, կանչում ես նրա կամքը։ Նոր հետո ապաշխարություն ես անում, ների մեզ մեր մեղքերը, ինչպես է մենք ենք ներում նրանց, որ հանցանք են գործում, եւ նոր խնդրում ենք մեր ուզածը, եւ ինչ ենք ասում, եւ մի տան մեզ փորձության, այլ փրկիր մեզ չարից, որովհետեւ քոնը թագավորությունը եւ զորությունը եւ մեր հանապազորյա հացը տուր մեզ, ներիր մեզ մեր մեղքերը, տուր մեզ ազատի մեզ փորձությունից, փրկիր մեզ չարից, որովհետև քոնը թագավորությունը եւ զորությունը եւ փառքը հավիտյանս հավիտյանս եւ ավերջացնում ենք էլի փառավորելով Աստծուն։ Այսինքն այստեղ ուղղակի ուղղություն ա տվել Հիսուս Քրիստոսը, թե ինչպես պիտի աղոթենք։ Սակայն այլ տեղեր ինչ է ասում Քրիստոսը։ Ասում է, եթե իմ մեջ մնաք եւ իմ խոսքերն էլ մնան ձեր մեջ, ես կարդում եմ Հովհաննես ավետարանի 15-ի 7-րդ խոսքը, եւ ասում է, ինչ որ ուզենաք, խնդրեցեք Աստծուց եւ ձեզ կտրվի։ Չի ասում անկիր արած աղոթքներ, որ ասեք, կտրվի, ասում է, ինչ որ ուզենաք, իսկ մարդ ինչ է ուզենում, իր սրտի ցանկությամբ է ուզենում, իր կարիքներից բխած աղոթքով է ինքը դիմում Աստծուն։ Ահա։ Էլ ինչ է ասում Ֆիլիպացիների 4-րդ գլխի 6-րդ խոսքը, ասում է հոգ մի արեք, այլ աղոթքներով եւ աղաչանքներով ձեր խնդրանքները եւ գովաբանությամբ հայտնի թող լինեն Աստծուն։ Այսինքն աղոթք, աղաչանք եւ գովաբանություն, էլի մենք պիտի մեր աղոթքներով անենք։ Հիմա, եթե ես գտնում եմ, որ Աստծո, այստեղ միտեղ էլ էի գրել, մի հատ Սաղմոս էի գրել, ոնց որ ձեր համացի կարդայի։ Հա, որն է Սաղմոս 13-ը, մի րոպե գտնեմ,
Սաղմոս 13-ը Դավիթի անձնական աղոթքն է։ Տեսեք, Սաղմոսների մեջ ինքը շատ վերացական գաղափարներ է բերում, հա, անիրավներին պիտի Աստված պատժի, արդարներին պիտի օրհնի, սակայն տեղ-տեղ իր աղոթքների մեջ, քանի որ Սաղմոսները ոգեշնչված են Աստծո, բոլորիս համար են, Սաղմոսները իրենք աղոթքներ են, եթե չգիտեք իմացեք, եւ Սաղմոսների մեջ գտնեմ 13 Հա, եւ Սաղմոսները իրանք անձնական աղոթքներ են, որ այն ժամանակ մարդիկ արել են։ Այսօր էլ այդ գրքերը, որ տալիս են եկեղեցիներում, ասենք երեխաների համար երեխաների աղոթքը կամ առողջության աղոթք եւ այլն, ինչ որ մեկի աղոթքն է, որ իր սրտից է բխել։ Հիմա եթե դա ձեզ հարազատ է, դուք ուզում եք անգիր անեք, դա ասեք, ես այդտեղ խնդիր չեմ տեսնում։ Նույնիսկ Նարեկի գրած բժշկության աղոթքների եւ այլն, դա Նարեկի սրտի աղոթքներն են, ինչպես Դավիթի Սաղմոսները Դավիթի սրտի աղոթքներն են։ Սա իրանցն են։ Եթե դուք գտնում եք, որ դա արտահայտում է ձեր միտքը, Քավլիցի, անգիր արեք, ասեք դա, որտեվ դա իմաստավորվում է ձեզ համար, բայց եթե պիտի անգիր անեք ու դատարկ խոսքերով դիմեք Աստծուն, որ դա ձեր սիտուացիայի հետ ընդհանրապես կապ չունի, ձեր սրտի մեջ ուրիշ աղոթք կա, ապա ինչու չառաջնորդվեք Սուրբ Հոգով եւ չանեք ձեր սրտի մեջի աղոթքը, ինչ որ Աստված ասում է սրտով աղոթեցեք եւ պիտի տրվի ձեզ։ Հիմա, այդպեսի մի անձնական աղոթք է, ուրեմն Դավիթի Սաղմոսն, արևելահայերեն թարգմանության մեջ աղոթք 12-ը, իսկ եբրայերենի եւ ամերիկյան գրքերի մեջ Սաղմոս 13-ը ինչ է ասում։ Միջև երբ Տեր պիտի մոռանաս ինձ իսպար, անձնական աղոթք կա։ Տեսեք, ինքը խնդրում է Աստծուց, որ տես ինձ մոռացել ես, ասում է։ Միջև երբ պիտի շրջես երեսդ ինձանից, միջև երբ խռով կունենամ իմ հոգում եւ ամոնորյացավ իմ սրտում, միջև երբ թշնամին պիտի բռնանա ինձ վրա։ Նայիր եւ լսիր ինձ Տեր իմ Աստված, լույս տուր Տեր իմ աչքերին եւ որ երբեք մահվանքուն չմտնեմ, թշնամից թող չասի, թե հաղթեցի նրան, կամ հալածողներս ցնծան, թե սասանվում եմ։ Ես ողորմությանդ վրա հույս դրի, Տեր, արդեն ասում է, թե ինքը ինչի ակնկալիք ունի իր աղոթքի մեջ։ Սիրտս հրճվում է քո փրկagorցությամբ, կորներքեմ քեզ Տեր բարերարդ իմ։ Ահա, շատ կարճ մի հատ աղոթք, որ աղոթող այս դեպքում Դավիթը, որտեղ Սաղմոսները ոչ բոլորն են Դավիթը գրել, կա որ մի քանիսը Սողոմոնն են գրել, մի քանիսը այլ ուրեմն քահանապետեր եւ այլն։ Ուրեմն այս դեպքում Դավիթը աղոթում է, որ մինչև երբ պիտի ինձանից երեսը շրջես եւ այսպես թշնամիներս ինձ հալասեն։ Սա լրիվ անձնական աղոթք է Դավիթի սրտից բխած եւ տեղ գտած Աստվածաշնչի մեջ, այսինքն դու կարող ես աղոթել ինչ որ քո սրտում է։ Ես բնավ չեմ ընդունում անգիր արած աղոթքները, չնայած որ ընդունում եմ եւ ասում եմ ձեզ, Հայր մերը շատ հզոր աղոթք է, ահա որ շատ հզոր աղոթք է եւ դիվային աշխարհը փախնում այդ աղոթքից, դա էլ ասեմ, եւ դրա համար Հայր մերը շատ հաճախ ասեք։ Սակայն երբ որ ունեք ինչ որ հատուկ ինչ որ մի բան ձեր սրտում, հիվանդություն կլինի դա երեխայի պաշտպանության համար, ինչ որ մեկի համար ամուսնական խնդիրների համար, ընտանեկան խնդիրների համար, տարբեր տեսակի թմրանյութերի արկայություն ընտանիքում, ընտանիքի անդամների որևիցե մեկի մեջ կամ ձեր մոտ կախվածություն, տարբեր տեսակի մեղքի բռնվածություն, վախերի բռնվածություն, խնդիրները տարբեր են եւ չեն կարող տեղավորվել մի աղոթքի մեջ կամ թեկուզ 100 աղոթքի մեջ, ամեն խնդիր տարբեր է եւ բնականաբար Աստված փնտրում է ձեր սրտով արած աղոթները նրան եւ թե ինչ եք անկնկալում։ Դրա համար աղոթները պիտի սկսեք դիմելով Հորը Հիսուս Քրիստոսի անունով, կանչեք Սուրբ Հոգու ուղղորդումը, որ Սուրբ Հոգին առաջնորդի ձեզ։ Ավելի լավ է Սուրբ Հոգով աղոթեք, քան մենակ։ Ճիշտ չէ գտնում դա, որ նա ձեզ ինքը ճիշտ ձևով աղոթել կսովորեցնի այդ պահին։ Եվ հետո աղոթեք փառաբանելով Աստծուն, ինչպես հարմերն է սկսվում, կանչելով նրա կամքը, նրա թագավորությունը, հետո ներում խնդրելով, ապաշխարություն խնդրելով, ինչպես որ անվում է Աստվածաշնչի մեջ, ներիր մեր մեղքերը, եւ հետո ասեք ինչի համար եք աղոթում, եւ այս ամենը շատ կարճ, շատախոսություն, ինչպես տեսակ Հիսուսը ասում է, որ պետք չի, խոսքերի շատությունից չի փոխվում սրտի խորհուրդները, կարևորը սրտի խորհուրդն է, որ սրտանց է ասվում, թեկուզ մի քանի նախադասությամբ, բայց դա կարող է հզոր աղոթք լինել Աստծո համար, եւ հետո վերջում էլ խնդրանքներից հետո վստահություն հայտնել, հույս հայտնել, որ այն կատարվելու է, դա ցույց է տալու ձեր հավատքը եւ փառավորել Աստծո անունը, վերջում էլ ասել ամեն, որ նշանակում է կատարվեց։
կկատարվի կամ կատարված է։ Ալելույա էլ կարող եք ասել, որ նշանակում է թող Աստծո կամքը լինի։ Այնպես որ սիրելիներս, աղոթեք ինչպես ուզում եք, մենակ թե աղոթեք, անգիր արած կաղոթեք, ձեր խոսքերով կաղոթեք, ինձ համար համենայն դեպս տարբերություն չի տալի եւ Աստծո համար էլ տարբերություն չի տալի, քանի դեռ այն սրտից է բխում։ Այսքանը ունեի այսօր, ճիշտն ասած, եթե ես լրիվ ուրիշ բան էի ուզում այսօր անեի, բանի մկրտությունների մասին խոսալ, տարբեր մկրտությունների թեմային, բայց քանի որ այս իմ էջին դրվեց այս սրբապղծությունը, ես չէի կարող ուղղակի չանդրադառնալ, որտեղ կարծում եմ, որ իմ հետևորդների մեջ շատ կան, որ նոր են հավատքի գալիս, նոր են Աստվածաշունչ կարդում եւ շուտ կտրվեն այսպիսի գայթակղությունների, իսկ Աստծո անունը սրբություն է, այն սրբություն է, այն շատ երկյուղացությամբ պիտի տալ, մեծարանքով պիտի տալ, փառաբանությամբ պիտի տալ, մեր Տիրոջ հոր հայր Աստծո անունները, միայն մեկը չեն, շատ են, եւ Հիսուս Քրիստոսի անունը, որտեղ էլի մի քանի ձևով է նա բնութագրում, Հուդայի այռուծը, Օվսաննան, Փրկիչը եւ այլն։ Այնպես որ սիրելի հայրենակիցներ, հուսով եմ սա ինչ-որ մեկին ինչ-որտեղ օգնեց, հեռու մնալ մոլորություններից եւ պղծություններից, այսպես ասած, կներեք, որ այդ սկրինշոթը դեռ թողել եմ կոմենտներից մեջ, որ շատերը կարդան ու հասկանան այս եթերից հետո ինչքան դա վատ է, ես կգնամ կջնջեմ դա հետո, եւ մի բան եմ մենակ խնդրում ձեզ, խնդրում եմ Աստծո անունը դատարկ տեղը մի առեք ձեր բերանի մեջ, միայն աղոթքի մեջ, միայն փառաբանության ժամանակ եւ միայն օգնություն կանչելուց ու աղոթքի մեջ։ Շնորհակալություն, որ նայում էիք, Աստված բոլորիդ հետ թող լինի, Աստծո անունը թող սուրբ լինի եւ այս սրբության փառքը թող իջնի ամբողջ աշխարհի վրա իր կամքը դնելով, իր թագավորության հիմքերը հաստատելով։ Ամեն, փառք Տիրոջը հավիտյանս հավիտենից։